Կազմակերպություն Տերտեր Արամ Առաջին Կաթողիկոսի նախագահությամբ հինգշաբթի 12 փետրվար 2025-ի առաւօտուն Սրբոց Վարդանանց Զօրավարաց տօնին առիթով Կաթողիկոսարանի դիւանապետ Գերաշնորհ Տէր Տաճատ եպիսկոպոս Աշըգեան Անթիլիասի Մայրավանքի Սուրբ Գրիգոր Լուսաւորիչ Մայր Տաճարի մէջ մատուցեց Սուրբ եւ Անմահ Պատարագ եւ յաւուր պատշաճի քարոզեց։ Ան ընդգծեց, որ մեծագոյն սէրը մարդուն իր բարեկամներուն սիրոյն կատարած զոհաբերութիւնն է։ Սրբազան հայրը աւելցուց, որ Քրիստոս իր կեանքը տուաւ նոյնիսկ զինք խաչողներուն համար, յիշեցնելով, որ սէրը զգացում չէ, այլ նուիրում եւ ինքնազոհողութիւն է։ Մանրամասնելով օրուան խորհուրդը քարոզիչ սրբազանը յայտնեց, որ Վարդանանց սրբազան յիշատակը անցեալի հերոսական դէպք մը ըլլալէ անդին կենդանի աւետարանական ճշմարտութիւն եւ վկայութիւն է, որ անձ մը կրնայ ապրիլ ու վերածնիլ, երբ հաւատքը իր կեանքի առանցքն է։ Ան ընդգծեց, որ չկայ աւելի մեծ սէր, քան բարեկամներու համար անձնազոհութիւնը։ Այս խօսքը խաչի ճշմարտութիւնն է, եւ Վարդանանք այս խօսքին ազգային կեանքն է, ըսաւ ան։ Սուրբ Պատարագի աւարտին վեհարանի դահլիճին մէջ Դպրեվանքի աշակերտութեան ղեկավարութեամբ տեղի ունեցաւ վարդանաշունչ երգերու հաւաքական երգեցողութիւն։ Աւարտին վեհափառ հայրապետը յղեց իր պատգամը ներկաներուն եւ մեր ժողովուրդի զաւակներուն։ Ան ըսաւ, որ Վարդանանց ճակատամարտը հայու ինքնութեան վերահաստատման ու ամրապնդման, ինչպէս նաեւ հայ ազգին ազատօրէն ապրելու եւ ստեղծագործելու վճռակամութեան ճակատամարտն էր։ Վարդանի սուրով եւ Ղեւոնդ Երէցի խաչով մղուած պատերազմը, ուր եկեղեցի ու հայրենիք, հաւատք ու պետութիւն իրարու հետ սերտօրէն շաղախուեցան, մղեցին հայ ժողովուրդը գոյութեան յաւերժութեան։ Ապա Նորին Սրբութիւնը ընդգծեց, որ արդարօրէն ըսուած է, թէ Վարդանանց պատերազմը կը շարունակուի այսօր։ Անցեալը յիշել կը նշանակէ անցեալը ապրիլ իր տագնապներով, հաւատքով, ոգիով ու տեսլականով։ Անցեալը յիշել կը նշանակէ անցեալը յիշեցնել իր տեսլականով ու պատգամով։ Վայ այն ժողովուրդին, որ անցեալը կը նկատէ անցած իր ոգիով, հաւատքով, տեսլականով ու յանձնառութեամբ։ Վայ այն ժողովուրդին, որ անցեալէն եկող եւ սուրբերու ու նահատակներու աղօթքով շաղախուած խորհրդանիշները, իտէալները, տեսլականները եւ հաւատքը կը պահէ փոշիներու տակ ծածկուած։ Ազգ մը կ'ապրի ու կը գոյատեւէ իր սրբազան հաւատքով, իր ազգային վեհ իտէալներով եւ իր ազգակերտ ու հայրենակերտ խորհրդանիշներով։ Վերջապէս, Արամ Առաջին Կաթողիկոս իր պատգամը եզրափակեց ըսելով, որ որեւէ ժամանակէ աւելի այսօր մեր ազգը հրամայական կարիքը ունի նոր Վարդաններու եւ Ղեւոնդ Երէցներու՝ սուրով եւ խաչով, այլ խօսքով՝ հաւատքով, հայրենիքին համար կռուելու կամքով, Հայաստանը ու մեր ժողովուրդը ամէն բանէ վեր նկատող մեր հաւաքական կամքով կռուելու եւ արիւն թափելու սրբազան նախանձախնդրութեամբ։ Այսպէս եղան Վարդանանքն ու Ղեւոնդեանք։ Այսօր այս է պատգամը Ղեւոնդներու ու Վարդաններու՝ ապրիլ, գործել, ստեղծագործել վասն հաւատոյ եւ վասն հայրենեաց։ Յայտագիրը իր աւարտին հասաւ Վեհափառ Հայրապետին Պահպանիչ աղօթքով, Կիլիկիա օրհներգի եւ հայրապետական մաղթերգի երգեցողութեամբ։ Պահպանիչ եւ յոյս հաւատացելոց Քրիստոս Աստուած մեր, պահեա, պահպանեա եւ օրհնեա զազգս հայոց ի Հայաստան եւ սփիւռս աշխարհի, ընթուանեալ սուրբ եւ պատուական խաչի քո ի խաղաղութեան, փրկեա յերեւելի եւ յաներեւոյթ թշնամւոյն, արժանաւորեա գոհութեամբ փառաւորել զքեզ ընդ Հօր եւ ընդ Հոգւոյդ Սրբոյ, այժմ եւ միշտ եւ յաւիտեանս յաւիտենից։ Ամէն։